Մենք մարդիկս փոքրուց ձգտում ենք, ինչ որ նպատակներ ենք ունենում, կամ մեր ծնողները մեզ համար գեղեցիկ ապագա են ուզում կերտել, մեզ համար ամեն ինչ պատրաստում են, որ մենք խաղաղ ու հանգիստ ապրենք, բայց երբեք էլ այդպես չի լինում, ոչ իրենց պատկերացումներով, ոչ էլ մեր ձգտումներով, այլ լինում է այնպես, ինչպիսին կընթանա մեր կյանքի ընթացքը, թե մենք ինչ ջրից ենք խմում։ Տարբեր ջրեր կան այս աշխարհի մեջ՝ քաղցր, դառը, թթու, տաք, տարբեր տեսակի մենք փորձում ենք, ամեն մեկը ըստ իր ցանկության ուզում է հագենել, բայց ինչքան խմում ես, խմում ես, դու չես հագենում, որովհետև այդ քաղցը, հոգևոր ծարավը միայն սովորական ջրով կամ մարդկային ունեցածով, այն մարդկանց, ովքեր քո կողքը կանգնած են, դրանցով դու չես կարող այս ամենը հագեցնել, եթե դու չգնաս Քրիստոսի մոտ եւ Սուրբ Հոգով չլցվես այդ ամենը։ Եւ այս ամենը Սուրբ Հոգու ներկայության մեջ է, որ դու կարող ես հասկանալ, թե ինչ ծարավ ունես։